Vahim fiyatım. Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ժամանակը բավականին կարճ է, որպեսզի ամբողջական խնդրի մասին ավելի մանրակրկիտ ներկայացնեմ, բայց այսօր ժամեր առաջ ազգային ժողովի հարակից տարածքում տասնյակ մեր երկրի քաղաքացիներ իրենց բողոքի ձայնն էին բարձրաձայնում, նրանք Ռուսաստանի Դաշնությունից ժամանել են Հայաստանի Հանրապետություն Եվ արտագնա աշխատանքի մասով ընտանիքի մի մաս գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, երեխաների, ծնողների առողջության հետ կապված մի շարք խնդիրներ են առաջացել այս ժամանակահատվածում, բնականաբար աշխատանքի զրկվելով հանդերձ նրանք սոցիալական նաև դժվար կացության մեջ են հայտնվել, ինչպես նաև բանկային մի շարք խնդիրների առաջ են կանգնած։ Այսօր այս ինչի մասին ես խոսում եմ այս ամբիոնից ներկայացնում եմ, նրանք ներկայացրին հրապարակավ, լրատվամիջոցներում նրանց խոսքերն ու կարծիքները կան, պարոն Գրիգորյան, օգտվելով առիթից, քանի որ այսօր ազգային ժողովում նմանատիպ քննարկում է տեղի ունենում եւ դուք այս պահին կառավարության ներկայացուցիչն եք, ես ձեզ հորդորում եմ, որպեսզի կառավարությունում քննարկման ժամանակահատվածում ներկայացնեք խնդիրը, որովհետեւ այն 4300 քաղաքացիները, որոնք գրավոր ձևի ներկայացրել են խնդիրը, այսօր եւս 200-ով ավելացավ, եւ եթե պաշտոնական մենակ վիճակագրությանը մենք հղում կատարենք, Գեղարքունիքի մարզից 3637 հոգի, Շիրակ 2700, Լոռիում 1496, Արմավիր 431, Տաուս 416 եւ այս թիվը ընդհանրապես պաշտոնական թվերն են եւ որքան քաղաքացիներ էլ կան, որ հայտնվել են այս իրավիճակում, այս իրավիճակի սպառողն են, բայց աներանելի վիճակում են հայտնվել եւ երկու զարգացման պարագայում էլ, այսինքն համավարակի թուլացման պարագայում նրանց համար պետք է կանխատեսելի լինի հետագա իրանց տեղաշարժման հետ կապված, եթե աստված չարասե վատ թարացման դեպքում մարդկանց համար հստակություն է պետք, եւ ամենաառանցքային հարցը այս ամենի հետ կապված, որ պատկան մարմնի ներկայացուցիչներից ըստ էության ականջալուր չեն եղել եւ հանդիպումներ տեղի չեն ունեցել, դրա համար այսօրական արդեն կազմակերպված բնույթ է կրում, հարկեմ համարում նաեւ տեղեկացնել, որ գրավոր ձեւի եւս խնդիրը ներկայացրել եմ կառավարությանը, շնորհակալություն ուշադրության համար։